Ամերիկայի հայդատի հանձնախումբ աջակցում և ողջունում է Կալիֆոռնիայի Սենատում չորեքշաբթի ներկայացված 2019-ի ֆինանսական տարում Հայաստանի և Արցախի համար 70 միլիոն դոլարի օգնության ծրագիրը։ Այս ծրագրի նախատեսվում է 6 միլիոն դոլար հատկացնել Արցախի ականաձերծման և վերականգնման համար, 4 միլիոն խաղաղության հաստատմանը, 30 միլիոնը նախատեսված է Հայաստանի տնտեսության զարգացմանը, 10 միլիոն ռազմական ոլորտին և 20 միլիոն միջին արևելքից փախստականների ընդունման համար։ Հանձնախմբի օրենսդրական հարցերով տնօրեն Ռաֆիկ Կարագյանը Սենատի հատկացումների ենթահանձնաժողովին ուղղված իր ելույթի ժամանակ խոսել է Հայաստանի առաջին հանրապետության հարյուրամյակի Հայաստանում և Արցախում առաջնային հիմնախնդիրների մասին։ Նշելով Հայաստանի առաջին հանրապետության և Հայաստան-Ամերիկա բարեկամական հարաբերությունների հարյուրամյակը, ցանկանում ենք շնորհակալություն հայտնել Հայաստանի անկախությանը և Արցախում տևական խաղաղության աջակցելու համար։ Նիստի ընթացքում խոսվել է նաև 1915 թվականի Հայոց ցեղասպանության և Սումգայիթում ջարդերի մասին։ Այս տարի Սումգայիթյան ջարդերի 30-րդ տարելիցն է։ Ես ծնվել եմ Բաքվում։ Իմ ընտանիքն այնտեղ ապրում էր ավելի երկար։ Իմ պապը ծնվել է Սյունիքում։ 1915 թվականին մեծ քրոջ հետ գաղթել են Բաքու։ Ծնողները սովամահ են եղել Հայաստանում։ Պապս երբեք չէր պատկերացնի, որ իր մահից 10 տարի անց ջարդերը նորից սկսվելու էին։ Սումգայիթի կոտորածը տեղի է ունեցել փետրվարի վերջին։ Ես դա լավ եմ հիշում, քանի որ իմ ծննդյան օրը ես լուր ստացա, որ իմ սիրելի զարմիկներին սպանել են։ Ամերիկայի հայդատի հանձնախումբն ակնկալում է շարունակել ենթահանձնաժողովի հետ աշխատանքները ԱՄՆ-Հայաստան հարաբերությունների սերտացման համար։ Լսումները նախագահելու է Լականյադա Ֆլինտրիչ քաղաքից դեմոկրատ սենատոր Էնթոնի Պորտանտինոն, որը ներկայացնում է ամերիկահայ բնակչությանը։ Էլենա Ավաքյան, Ջուլիա Եղեզարյան, Երկիրն այսօրի համար։